Սիրելի բարեկամներ, մեր ազգային ժողովի նիստերը մեկ-մեկ ինձ հիշեցնում են այն հայտնի ցածրորակ հաղորդումներ կան, չէ՞, սկանդալի ինտրիգի ռասլեդովանի։ Դա ինձ հիշեցնում է ամեն ինչը։ Հետո, բայց ես չեմ զլանա, քանի որ ինչպես ասելու են, ընկելենք պիտի քաշենք, հետո պատասխանեմ ձեր բոլոր հարցադրումներին նախ։ Հատուկ բանագնաց չի, հատուկ ներկայացուցիչ է։ Այս գործընթացում Թուրքիան եւ Հայաստանը գործուղել են հատուկ ներկայացուցիչների։ Երկրորդը, ու ինձ այլևս չընդհատեք իմ ելույթի ժամանակ։ Հաջորդը, հատուկ ներկայացուցիչը մեր դեպքում պաշտոն չէ, գործառույթ է, այսինքն ես չեմ նշանակվել որևիցե պաշտոնի, ես ինչպես ազգային ժողովի փոխնախագահ հանդիսանում եմ, այնպես էլ շարունակում եմ հանդիսանալ, բայց իրականացնում եմ հատուկ ներկայացուցիչի գործառույթը, որը ինձ պատվիրակվել է հրապարակայնորեն, այդ թվում փաստվել է Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության հայտարարությամբ, ինչ խնդիր կա ստեղ, չեմ հասկանում։ Հաջորդը, ասում եք ինչու է բյուջեով մեկնել, բայց ինչով պետք է մեկնել, այսինքն ինչ պիտի ծրարով փող ստանայի, գնայի տոմսառնեի, գնայի, բայց բյուջեի փողերով եմ մեկնել, բայց հատուկ ներկայացուցի, հա, հարցում եք ինչու եմ ազգային ժողովի բյուջեով մեկնել, ինչ ազգային ժողովը ինչ որ առանձին կառույց է, որը պետության հետ կապ չունի, ազգային ժողովի նախագահ լիազորություն ունի ցանկացած պատգամավորի գործուղել որևէ վայր, եւ դրա համար կան համապատասխան ընթացակարգեր, որոնք ապահովում են տոմսի գնումը, հյուրանոցը եւ այսպես շարունակ։ Հաջորդը, հա, ասում եք ինչի են մեքենան դրոշով եղել, ասենք մեր բանի այդ քննարկումների մակարդակ էլի, պատասխանեմ, որովհետև մինչև հատուկ ներկայացուցիչների հանդիպումը Մոսկվայում, նաև երկու հատուկ ներկայացուցիչները ունեցել են երկկողմ հանդիպումներ Ռուսաստանի Դաշնության փոխարտգործնախարար Ռուդենկոյի հետ, եւ որին, որքանով որ ես եմ տեղյակ, Թուրքիայի հատուկ ներկայացուցիչը գնացել էր Ռուսաստանում Թուրքիայի դեսպանի հետ, եւ այն մեքենան Թուրքիայի դրոշով, որ դուք տեսել եք, ամենայն հավանականությամբ Թուրքիայի դեսպանի մեքենան է։ Հաջորդը, ասում եք ինչու, ինչպես են պայմանավորվել հատուկ ներկայացուցիչներ նշանակել, սիրելի բարեկամներ, դուք ասենք ձեր խմբակցության մեծ մասը փորձառու մարդիկ եք, ներողություն եմ, էլի խնդրում, ակիսա կարևոր է, հա, փորձառու լրագրողներ կան ձեր մեջ, դիվանագիտության հետ առնչվող մարդիկ կան ձեր մեջ, պաշտոններ զբաղեցնող անձինք կան, ասենք պարզա չէ ոնց են գործընթացները ընթանում, պարզա չէ, ամեն ինչ հրապարակայնորեն է եղել, ես հենց նոր ամբիոնից մեջ բերեցի մեր արտգործնախարարության հայտարությունը, Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության ներկայացուցիչի հայտարությունը, եւ որ ասում եք ամեն ինչ իմանում ենք Թուրքիայից, չի եղել մինչ այս պահը մի իրադարձություն, որի մասին մեր համապատասխան գերատեսչությունը, այս համատեքստում արտգործնախարարությունը չի տեղեկացրել, եւ վերջինը, երբ որ ասում եք, ներողություն, ինչ Վրաստանի վարչապետ, ինչ եք խոսում, եւ վերջինը, որ դուք ասում եք տեղի են ունենում գաղտագողի գործընթացներ, ինձ ամենաշատը սա է նյարդայնացնում, որովհետեւ հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության պատմության ընթացքում Թուրքիայի հետ տեղի են ունեցել բանակցություններ բոլոր նախագահների օրոք, տեղի են ունեցել բանակցություններ ընդ որում տարբեր ֆորմատների, Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, Ռոբերտ Քոչարյանի օրոք, Սերժ Սարգսյանի օրոք, եւ ինչ է կարծում ձեր հարցերին, այդ բանակցությունների քանի տոկոսն է եղել գաղտնի եւ քանիս է եղել բաց, ավելի շատ տոկոս է եղել գաղտնի քան բաց, օրինակ նույն ֆուտբոլային դիվանագիտությունը, սիրելի գործընկերներ, որի հրապարակային մասը սկիզբ է առել Սերժ Սարգսյանի նախագահության օրոք, ըստ ձեզ այդ գործընթացը ցի ոչ հրապարակային մասը սկիզբ է առել Սերժ Սարգսյանի նախագահության օրոք, ոչ, սկիզբ է առել Ռոբերտ Քոչարի նախագահության օրոք, հարց, արդյոք գաղտնագողի գործընթացներ էին տեղի ունենում Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ, եւ ինչու Ռոբերտ Քոչարի նախագահության օրոք չէր հայտարարվում գաղտնի բանակցությունների մասին, որովհետեւ այն ինչ դուք հիմա անում եք, ներողություն եմ խնդրում, բայց երես պաշտության տպավորություն է ստեղծում այս գործընթացը վերջին տարիներին, համենայն դեպս այն տարիներին, որոնց ես հետևել եմ,
Միակ դեպքն է, երբ որ սկսվում է գործընթաց Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման եւ այդ գործընթացի առաջին իսկ կետը հրապարակային է։ Շնորհակալություն։ Թադևոս Ավետիսյան։ Պարոն Մանուկյան, ձեր հարցին եմ պատասխանում։ Լռություն դալիճում, լռություն։ Պարոն Մանուկյան, լռություն։ Տեղից չենք ելույթ ունենում, այսօր էլի ելույթների հնարավորություն կունենաք։ Նստար շրջանը նոր է մեկնարկել, խնդրում եմ չնյարդայնանալ, հանգիստ նիստը վարենք։